Parevses, Aramadian Hyastani Bedagan Herusta de Sutian Yeteri Lura to Hertagan Togarcumne, Isor Yetero, Aramadian Hyastani Michastrain or Agalki Jana Barin, Hansna Jovim Mot, Porta Sotanan Snoye da Safneregat Sangan, Avelini Manal Aramadian Hyastani Masin, America Miatan Namakarunergas, Snerubaladian Tunera Sahishul Cheratari Amrabant One Midvat, Chuti Chuilera Tuma, Washington and Norbajamichas Nergasahmane Tehranitem. Օպերենական համերգ նվիրվածքով Իդա Սեհովանես Թումանյանի 150-ամյակներուն։ Այն տաբի շրջանի Քարքամիշ նախապատմական քաղաքը գործե որպես հնագիտական արգելոց։ Հունիսի 28-ին հուլիսի 2-ը Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Կարնիկ Սարգսյան աշխատանքային առաքելությամբ այցելեց Իտալիա, որտեղ ունեցավ շարք մահանդիպումներ թե Իտալիոյ և թե եվրոպական աստեցիկ երկրի մահանձնավորություններուն հետ։ Խոսակցություներու հիմնական նյութներ Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերականգնումը ըստ միջազգային իրավունքներուն եւ անոր անդրադարձը միջպետական փոխադարձ շահերուն վրա։ Վարչապետ Սարգսյանը իր զրուցակիցներուն մանրամասնորեն ներկայացուց Արևմտյան Հայաստանի պետական կառույցի համաբարփակ պատկերացումները, թե միջին արևելքի եւ թե միջազգային ԱԲԿ-ի քաղաքական եւ տնտեսական միջպետական հարաբերությունների վրա անոր թրական անդրադարձներու մասին։ Եթե Արևմտյան Հայաստանի Հանրապետության վերականգնումը դառնա միջազգային համացանության առարկա, Վարչապետ Սարգսյանի առաջարկները մեծ հետաքրքրությամբ ընդունեցին նիստերու ներկա բոլոր կողմերու ներկայացուցիչները։ Անոնք նույնիսկ լրացուցիչ միտքերով հարստացուցին զրույցը, մանավանդ երբ բոլոր կողմերու փոխադարձ շահերն ու ներկա այլազան խնդիրներու գործնական լուծումներու հնարավորությունները հստակորեն թրվեցան քննարկված ծրագրին մեջ։ Հանդիպումներու ընթացքին քննարկվեցան նաև շարք մտնտեսական ծրագիրներ, որոնք արդեն պատրաստ են մեկնարկելու։ Ժնևի մեջ ընթացող Մագի Մարդու իրավունքներու խորհրդի 41-րդ նստաշրջանի ընթացքին Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի պատգամավոր Լիդիա Մարգոսյանը Մարդու իրավունքներու խորհուրդը ներս փորձաշրջան անցնող երիտասարդներուն համար Արևմտյան Հայաստանի վերաբերյալ դասընթաց անցկացուցերը։ Այս առիթով բարձրացուցերը Արևմտյան Հայաստանի հայրու ինքնավարության խնդիրը եւ Մագի կողմէ հաստատված բնիկ ժողովուրդներու իրավունքներու մասին հռչակագիրով ջանցված անոնց իրավունքները։ Համապատասխան ապարքը նարգվել է Սևրի պայմանագրին առնչությամբ Լոզանի պայմանագրի վավերականության հարցը։ Հիշեցնենք, որ Սևրի պայմանագիրը, որ թեր ուժի մեջ է, ամբողջովին ուժի մեջ մտել է 2016 թվականի հունիսի 26-ին Արևմտյան Հայաստանի կողմէ վավերացվել է ետք։ Լիդիա Մարգոսյանը բարձր քննադատերը Մարդու իրավունքներու խորհրդի մոտ փորձաշրջան անցնող երիտասարդներու ցուցաբերած հետաքրքրությունը Արևմտյան Հայաստանի եւ հայրու իրավունքներու նկատմամբ։ Նախագահ Արմեն Աբրահամյանն իր շնորհակալությունը հայտնել է երիտասարդներուն եւ նշել է, որ սա Արևմտյան Հայաստանի համար կարեւոր առաքելություն է, ուղղորդել բոլոր այն երիտասարդները, ովքեր կցանկանան պաշտպանել մարդու իրավունքները եւ պահպանել միջազգային իրավունքը աշխարհի վրա խաղաղություն հաստատելու նպատակով։ Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը ջնչող մեծամասնությամբ ընդուներ է Արցախի խաղաղության համար Ռոյս Էնգելի առաջարկության մեջ Չուտի Չուի ներկայացուցած լրացումը՝ ուղղված հրատատարի ամրապնդման։ Չուտի Չուի ներկայացուցած լրացմամբ կառաջարկվի թիպուկահարներու ետքաշելի է ԱՀԳ թիդորդներու թիվի ավելացումը, հրաձիգները հայտապերող սարքերու դեղակայումը շփմանքից ի վրա։ Չուտի Չուն իր ելույթով հայտարարել է, որ Արցախի թեմ ահապեկչական արշավը պետք է ավարտվի, ահա թե ինչու համար ես ներկայացուցել եմ այս լրացումները հրատատարի ամրապնդման ուղված առաջարկներուն, որոնք ներկայացուցել են Էլիթոն Էնգելն ու Էդ Ռոյսը Սերեան։ Միացյալ Նահանգները նոր պատժամիջոցներ կսահմանեն Տեհրանի թեմ, քանի որ Իրանի իշխանությունները իրենց քաղաքականությունը չեն փոխել առանց արդակին ջնշման։ Հուլիսի 10-ին այսօր մասին հայտարարել է Իրանի հարցով Ամերիկա Միացյալ Նահանգներու հատուկ ներկայացուցիչ Բրայան Յուքը, Ալ Ջազիրա հերոստալիքին դված իր հարցազրույցին, կդեղեկացնե Արմեն Պրեսը։ Անոր խոսքով Իրանի նկատմամբ Ուաշինգտոնի դիրքորոշումը շարք մբարականերու գդարբերի Եվրամիության դիրքորոշում են, սակայն ոչ ոք կբաշխանե Տեհրանի ձավալաբաշտական քաղաքականությունը։ Իրանական միջուկային փաթեթի խնդիրը գդրուկ սրվել է 2018 թվականի մայիսի 8-ին։ Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության աջակցությամբ հուլիսի 14-ին Քարնիի դաջարի հարևանությամբ տեղի ունենա Հոփելենական համերգ, նվիրված Կոմիդասի և Հովհաննես Թումանյանի 150-ամյակներուն։ Համերգին կմասնակցեն Հայաստանի Պետական Սենեկային Նվագախումբը, Հովեր Պետական Կամերային Երգչախումբը, Հայաստանի Պետական Սենեկային Երգչախումբի ծրագիրով, Գոմիդասի և Հովհաննես Թումանյանի քրվածներուն հիման վրա հայ կոմպոզիտորներու կողմէ քրված երաժշտական ստեղծագործություններ, սկիզբը 8:30։ Թարեր շարունակ տարածաշրջանի և մասնավորապես միջակետքի մեջ իշխող Խեթերու ամենակարևոր վարչական կետրոնը համարվող նախապատմական Քարքամիշ շաբաթ օրը այցելուներու առջև գբացվի որպես հնագիտական արգելոց։
Բեղումներու ղեկավար դոկտոր Նիկոլո Մարկետինը ասել է, որ դարաձաշրջան այցելող զբոսաշրջիկները գրնանդեսնել բալադի եւ դաջարի ավերակները, հրոմեական սյուներով փողոցը, արցանների եւ արծիվի գլուխով թիցապանական էակներու փորակրության պատերը։ Քաղաքը մեր թվարգութենեն առաջ 13-րդ հարուն ծառայել է որպես խեթական գայսության ենթականահանքի մտակավորության մայրաքաղաք։ Հնագիտական արգելոցին մեջ Բեղումներու տարածքին զուգահեռ այցելուներուն համար կառուցվել են ոտնուղիներ, սրճարաններ եւ հանգիստի վայրեր։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկացնենք Կոմիդաս Սուրբ Սուրբ ստեղծագործությունը։Սովորական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Բաստոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։